Հասմիկ Բողոսյանի հարսին մեγά դրանքի առաջադրվել։ Ինչ են նա արել։ ՀՀ <Kunšakane> քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության ծանր հանցագործությունների քննության բաժնում քննվող քրեական գործի նախաքննությամբ իրականացված քննչական եւ դատավարական այլ մեծածավալ գործողությունների արդյունքում բարձվել են ՀՀ աշխատուի նախին նախարար Արտասահմանյան երկրների հետ աշխատային կապի եւ համագործակցության հայկական ինկերություն հասարակական գազմակերպության փոխնախագահ Հասմիկ Պողոսյանի ворթու կնոջ Ֆրանչեսկա กուտրուպի գողմից հանցավար ճանապարով ստացված գույքն օրինականացնելու դեպքի հանգամանքները Աննույնի համազգ բերված փաստական տվյալների համաձայն վերջինս հանդիսանալով օֆշորային գոտում բրիտանական վիրջինիայան կղզիներում գրանցված ընկերության տնորեն 2011-ից 14 թվականների ընթացքում Վերոնաշյալ հասարակական գազմայկերպության նախագահի փոխնախագահի եւ հասարակական գազմայկերպության նախագահության անդամ ՍՊ ընկերության տնորենի հետ նախնական համաձայնությամբ ձևական գործարք կատարելու եղանակով ཐակծրել եւ խեղաթյուրել է հասարակական գազմայկերպության սեփականության իրավունքով ածաբոր գործունեության արդյունքում ստացված Երևան քաղաքի Աբովյան 3 հասցեում գտնվող 526.9 հարկակուսի մետր մակերեսով շենքի եւ 0.0467 հեկտար մակերեսով հողամասի ցակման աղբյուրն ու պատկանելությունը այնուհետև Տիրապետելև տնորինելը նշված առանձնապես խոշոր չափերի գույքը դրա նկատմամբ իրավունքները վաճառելով եւ գրանցելով Միշարքանցանց եւ Բրիտանական Վիրջինիան կղզիներում գրանցված Վերոնիշյալ ընկերության անվամբ ձերբերված Բավարարապացույցների համակցությամբ ՀՀ Մշակույթի նախարարի Որթու կնոջը Ֆրանչեսկա Կուտրուպին մ հհ քրեական օրենսգրքի 190-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով նրա նկատմամբ հայտարարվել է հետախուզում եւ որոپس խափանման միջոց է ընտրվել կալանավորումը նախաքաննյությունը շարունակվում է Երևանում պայթուցի կարարկայի միջոցով պայթածրել են Արուշ Արուշանյանի ընտանիքին պատկանող ասֆալտահարթիչը Երևանում հունվարի 26-ին գույքի դիտավորությամբ ոչնչացման դեպքի ունացել։ Այդ օրը ժամը 05:00-ի սահմաններում ոստիկանության Շենգավիթի բաժին ահազանգ է ստացվել Արմեն Ղ-ից, ով հայտնել է, որ Նորագավիթի Արագաճապի հարևանությամբ կայանած կայան տ тракտորը պայթացրել են։ Շամշյանքետ.com-ի հաղորդում ոստիկանները པարզել են, որ նույն օրը ժամը 04:30-ի սահմաններում անհայտ անձը պայթուցի կարարկայ միջոցով դիտավորությամբ վնասել է Արտաշատի խճուղու 57 կոտորակ 1-ը ցայսօր կայանված ՄՄԳԻԶԱՆԱ2278 ասֆալտահարթիչը, փաստի արթիվ նյութերին նախապատրաստվում, բարձվում է վնասի չափը, փաստի արթիվ դերկու ՍՊԻ-ի Պահնորթի կողմից արդեն հաղորդում է ընդունվել։ Կայքի տեղեկություններով նշված ասֆալտահարթիչը պատկանում է Գորիսի քաղաքապետ Կալանավորված Արրուշ Արուշանյանի ընտանիքին։ Ալի Սողոմոնյանն իր Facebook-յան էջում գրում է՝ Սաթիկ Սերյանյանը նկրկին ինքնահرճակվեց, սրա մռութին նայելի զազվանքս գալիս է, բայց դիպված եմ այս ինքնահرճակ ինքնահավանի մասին նորից գրել։ Ես շատ եմ գրել այս կնոջ մասին, որի ազգանունն է Սաթիկ Սերյանյան, իսկ մականունը Սաթո։ Ես հիմա մտածում եմ արժե արդյոք նորից գրել թե ինչպես խապհեությամբ շանտաժով այդ կինը շարունակում է մնալ Հայաստանի այդ ժուրնալիստների միության նախագահը, միթե իրավունք ունի քաղաքականացնել այդ գործը եւ ներկայ իշխանության հասցեին շարունակ անտեղի եւ ստորաբար անձգներ Ղաբատիրանալով Միության նախագահի աթորին այդ Սաթոն, այդ Սաթոն շարունակում է ամենաթուն դ հակարող թ մնալ հեղափոխության արժեքներին եւ ներկայ լեգիտիմ կառավարությունը։ Չեմ կարծում թե այդ կազմակերպության դերն այնքան աննշան է, որ բազմաթիվ ահազանգերի հետո անգամ ներկայ իշխանության պատկան մարմիններին չի հետաքրքրում թե Սաթոն ամբյոն ունենալով Հայաստանի ժորնալիստիկայի միությունը ինչ լուտանքները շարունակում ཐապել իշխանության հասցեին, նա թույնը հսկայական pašարեկուտակել իր մեջ եւ այդ թույնը mass arms-mass հարաբերակում է իր տնորինած տեղը հրչակ 168 ժամ թերթով եւ էլեկտրոնային կայքով։ Գուցե թե ազատ լրատվության իրավունք կոչված կողիտակ կարող է իր ուզածն արտահայտել՝ իрис գեկակவரած կայքով եւ թերթերով, բայց որ Հայաստանի ժուռնալիստների միության անունից էլ է հանդես գալիս, սա արդեն ներողություն, բայց առնամոթ մարթու պահվածք է, այսինքն այդ միությունն էլ իր ցեփականությունն է։ Ես չգիտեմ թե այդ միությունը քանի անդամ ունի, բայց կարծում եմ, որ միության մեջ մի շարք նորմալ լրագրողներ հաստատ կլինեն, ողջունելով վերջիններից ներկայությունը այդ միության կազմում, սակայն զարմանքս հայտնեմ, ինչպես են հանդուրժում այլ ինքնակոչ ղեկավարին, որ իրեն անոնից էլ անպատիվ հոդվածները հեղինակում եւ չարախին հարցազրույցներ վարում, որոնք ազերիներ ուրախությամբ վերցնում տարածում են, եւ Սաթոյի այդ պահվածքը օրերով շփատներով ամիսներով խանգարում են նոր հայաստանի համար պայքարած այս նորը սիրով ընթունած եւ այս նորով ողջೇವորված մարդկանց նյարդային վիճակի մեջ 빠հելով նրանց, բայց ժորնալիստների միության անթամ առողջ դրամաբանող լրագրողները լռելյայն տանում են Սաթոյի այդ ամենաթողությունն է տանում են ու ոչինչ չեն ձեռնարկում նրա հակահայ պահվածք ինչը ձեռնարկեցին նաև այս անգամ երբ Սաթոն գողեգող ստորաբար լկտիաբար համագումար կազմակերպեց եւ անցկացրեց, որը ինչպես նաև նախորդ համագումարը շատ հեռու է լեգիտիմ լինելուց եւ այդ մկների ժողովով Սաթոն նորից ինքնահրճակվեց միության նախագահ, առաջին անգամ իր սիրած իր փայփայաց հանրապետական կոչվող ցասացությունի ժորնալիստների միություն երգորցուղվել, ինչ որ մարկրիտ Եսայան եւ իրենց հաջո մի քանի ժորնալիստերով իբր համագումարային արել եւ Սաթոին սոսնձել են միության նախագահի աթորին։ Իսկ այս անգամ դարcial միայն Խինացիայով ժուռնալիստերին առավել թերյակ պահելու դարձյալ հավակվել են հանրապետական լըբըրծոն մեխանիզմը եւ նույն կեղտիքը կատարել։ Ասենք թե խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանը այդ համագումարը ворюկեց ավելի շատ Ռոբերտ Քոչանյանի եւ Սերս Սերքսյանի քարոզիչների այլիանս։ Ասենք թե Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանն էլ այդ համագումարի մասին խոսելis ասաց՝ սկսած 2017 թվականի դեկտեմբերից ժուռնալիստերի միությունը, որը պես լեգիտիմ քարույճ գո մողոքել են, թե իրենց տեղիak չեն ողել համագումարի մասին, ասենք թե, բայց դրանից ի՞նչ փոխվեց, ոչ մի բանal չփոխվեց։ Սաթոն էլի շարունակելու է ռոբա սերժական զուրնայի տակ բարել շարունակելու է կեղտոտ べるանից լուտանքներ թափել ներկա կառավարության հասցեին, իսկ հեղափոխականները շարունակում են հանդուրժել, որ Հայաստանի ժորնալիստների միությունը դարձյալ ղեկավարում է հեղափոխության արժեքների ամենավողերին թե շնամի Սաթոն։ Սա է իրական պատկերը՝ մի միություն, որն արդեն քանի տարի է կեղտիքերով սեփականացրել է հեղափոխությամ հistoire Vokherim հակարակորտը նույնինքը Սաթիկ Սերյանյանն է որտեղ է դրամա բանությունը կամ Միության քաղքին ժորնալիստի համբավ եւ թասիբ ունեցողները պիտի ըմբոստանան եւ այդ Միությունից Ռադանեն Սաթիկեն կամ էլ Խոստովանեն թե իրենք համաձայն են Միության նախագահի հակահայկական քարոզներին թե չէ Միությունը իր Հորբոստանի տեղ դրած Սաթիկը վարում եւ ցանում է իր թունաքիմիկատներով հիմա ավելի անտանելի է դառնում մանավանդ այս օրերին երբ Քոչարյան Ռոբեն Սերժիկ Սարգսյանը որոնք անդիմություն կոչված ռևանշիստների ծայրային ղեկավարներն նակում է իրան են ստոր եւ դավադիր պայքարը, թե այդ հանցագործներն ի՞նչ խոստումներ են տվել Սաթոին չգիտեմ, բայց մի բան հաստատ է, որ այդ տեխնոզ զզվան առաջացնող պահվածքը հենց այնպես առանց խրախուսանքների չի կարող լինել, թե՞ չէ Հայկին ինչպես կարող է ճուրախանալ նոր Հայաստանում կատարվող այն փոփոխություններով, որոնք համատարած ողքեվորությամբ է ընդունում ժողովուրդը։ Ասենք Սաթոն ի՞նչ Հայկին, արդեն բացահայտfast են որ Սաթոն շատը նեղվում, որ հայ ժողովուրդը ազատվել է հնի մնացուկներից եւ դա էլ քիչ չը, նրանց անիե վճրագործությունների դիմաց այս սրանից է որ այդ գնոջնի արդերը ավելի են խանգարվել եւ վերջում բավջե ժորնալիստների միության նախագահի պաշտոնում հանդուրժել մի սանձարծակ գնոջ որն իր պահվածքով իր հակահայկական կեղտոտ քարոշչությամբ բացահայտ սատարում է Հայաստան երկիրը ներսից քանդելու ստոր նպատակուն ցողորոբա սերժական մաֆիոս կլանին։ Աշարժկը օրինակ։ Որիշ Եվ եւ ուրիշ ընկերություններ եւ այլն։ Հարցումները ուղարկեք պետրեգիստր եւ կադաստր։ Դե դուք ի՞նչ եք պնդում եք, ասեմ, ձեր պնդումը սխալ է։ Եթե ուզում եք ճիշտ ճիշտ թվեր իմանալ, պետքա դիմեք կադաստր եւ պետրեգիստր, որ եւ դեպոզիտարը, որովհետեւ իմանաք թե турք քաղաքացիները, 튀րքիա քաղաքացիները ինչ ներդրումներ ունեն Հայաստանում։ Դուք ներդրում եք արա զեղակետ օրինակ հնարավոր է ռազմավարական նշանակության բաներ փորձեն նրանք դարձնել օրինակ կապուղի կամ ավելի էական նշանակության ռազմավարական բողին է կամ չոր աուտոնոմական միավորներ օրինակ օրեցույցի մշակումը այս սոսափելու Թուրքիի տրամադր ռազմավարական կամ ռազմավարական նշանակություն